Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Հայաստանի Հանրապետության մեծարգոն նախագահ, հարգելի ներկաներ, ողջունում եմ Երևան Dialogue համաժողովի մեկնարկը և հիմնումը։ Ակնհայտ է, որ Երևան Dialogue-ը կարևոր հարթակ է միջազգային և տարածաշրջանային օրակարգի հարցեր քննարկելու, մտքեր կիսելու, գաղափարներ առաջարկելու համար։ Եվ այս առումով ուզում եմ միանգամից անդրադառնալ, թերևս այս լսարանին ամենաշատը հետաքրքրող հարցին. Հնարավոր է արդյոք տևական և կայուն խաղաղությունը Հարավային Կովկասի տարածաշրջանում և իրատեսական է արդյոք։ Սա իհարկե հարց է, որին ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը պիտի պատասխանի, և ես կփորձեմ պատասխանել մեր բաժին հարցին, և այդ հարցին կպատասխանեմ Հայաստանի Հանրապետության դիտանկյունից։ Ըստ այդմ, տևական խաղաղությունը Հարավային Կովկասում ոչ միայն հնարավոր է, այլև իրատեսական է։ Ինչու եմ այսպես կարծում, հիմա կփորձեմ մի քանի առանցքային կետերով ներկայացնել մեր դիրքորոշման հիմնավորումները, որ գտնենք նաև, թե որ դեպի ցափողում, այս շատ գնաց մի անգամից։ Առաջինը, իհարկե, պիտի անդրադառնամ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի բանակցություններին։ Դուք վերջին շրջանում շատ եք լսել, որ խաղաղության պայմանագրի 80%-ը համաձայնեցված է, այդ մասին եղել են հայտարարություններ տարբեր ամբիոններից, և ուզում եմ գործնականում նշել, թե ինչ է դա նշանակում։ Խաղաղության պայմանագրի նախագծի այս պահի դրությամբ առկա արդյունքներով 13 հոդվածներ և նախագծի նախաբանը ամբողջությամբ համաձայնեցված են, ևս 3 հոդվածներ, որոնք բաղկացած են 2 նախադասությունից հիմնականում, մասնակի համաձայնեցված է, եթե ավելի առարկայական լինեմ, այդ հոդվածների նախադասություններից մեկը համաձայնեցված է, մյուսը համաձայնեցված չէ։ Հայաստանի Հանրապետությունը, հաշվի առնելով, որ համաձայնեցված դրույթները խաղաղության պայմանագրի Ադրբեջանի և Հայաստանի միջև ըստ էության ներառում են հարաբերությունների հաստատման միջազգայնորեն ընկալելի բոլոր կամ առանցքային անկյունաքարային հիմնարար դրույթները, մենք առաջարկում ենք վերցնել այս պահին այն, ինչ որ համաձայնեցված է, ստորագրել այն, ունենալ հիմնարար փաստաթուղթ, որից հետո շարունակել քննարկումները մնացած հարցերի վերաբերյալ, մանավանդ որ հենց խաղաղության պայմանագրի համաձայնեցված հոդվածներից մեկում նախատեսված է մեխանիզմ, որը 2 կողմերին, Հայաստանի Հանրապետությանը և Ադրբեջանի Հանրապետությանը, հնարավորություն կտա համատեղ մեխանիզմի միջոցով շարունակել քննարկումները։ Էլ չեմ ասում, խաղաղության պայմանագրի այս պահին համաձայնեցված մասում նախատեսվում է ակնհայտորեն դրույթ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Եվ հետևաբար մենք կարող ենք գնալ նման լուծումների, և մենք այդ առաջարկը արել ենք հրապարակային և պաշտոնապես, և ես ուզում եմ վերահաստատել մեր պատրաստակամությունը, իմ պատրաստակամությունը, ստորագրել առաջիկա հնարավոր ժամկետում
Ահա համաձայնեցված տեքստը խաղության եւ հարաբերությունների հաստատման պայմանագրի։ Հաջորդ կարևոր թեման Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև իհարկե սահմանազատման գործընթացն է եւ մենք այստեղ նույնպես ունենք էական տեղաշարժ եւ այդ տեղաշարժը արտահայտվում է նրանով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի համապատասխան հանձնաժողովները վերջերս ստորագրեցին հանձնաժողովների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգ։ Եվ այդ կանոնակարգում արձանագրված է այն, ինչի շուրջ կողմերը հայտարարել էին դերևս սույն թվականի ապրիլի 19-ին հանձնաժողովների 8-րդ հանդիպման արդյունքում հրապարակված հաղորդագրության մեջ։ Այսինքն, վերցված է, արձանագրված է Ալմաթայի հռչակագիրը որպես սահմանազատման գործընթացի բազային սկզբունք եւ արձանագրված է, որ կողմերը սահմանազատման գործընթացում առաջնորդվելու են հենց Ալմաթայի հռչակագրով։ Մեր այն գործընկերների համար, ովքեր ավելի մանրամասն տեղեկացված լինելու կարիք ունեն, ուզում եմ ընդգծել, որ Ալմաթայի հռչակագիրը ստորագրել են մի շարք նախկին խորհրդային հանրապետություններ, ներառյալ Հայաստանը եւ Ադրբեջանը, եւ այդ հռչակագիրը ըստ էության մեր քննարկող թեմայում ունի երկու առանցքային դրույթ։ Այդ դրույթներից առաջինը հետեւյալն է, որ խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ, եւ երկրորդը, որ Ալմաթի հռչակագիրը ստորագրած երկրները ճանաչում եւ հարգում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ գոյություն ունեցող սահմանների անխախտելիությունը։ Եվ սա շատ կարեւոր հիմք է, որը ըստ էության, եթե մեկնաբանենք Ալմաթի հռչակագրի համապատասխան դրույթը, կնշանակի, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը միմյանց ճանաչում են խորհրդային հանրապետությունների տարածքների շրջանակներում։ Այժմ, ինչպես նշված է, Հայաստանի Հանրապետությունում եւ Ադրբեջանում համաձայն պայմանավորվածության այս կանոնակարգը ընդանում է ներքին համաձայնեցման ներպետական ընթացակարգերով, եւ իհարկե հույս ունեմ եւ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մենք ամեն ինչ կանենք այն լրումին հասցնելու համար։ Հիմա մեր կառավարությունը ընդունել է նախագիծը, ուղարկել է սահմանադրական դատարան նրա սահմանադրականությունը ստուգելու համար։ Հաջորդ կարևոր թեման մեր տարածաշրջանում իրադրության գնահատման եւ տևական կայունություն հաստատելու առումով իհարկե տարածաշրջանային կոմունիկացիաների բացումն է, եւ ես հույս ունեմ, դուք տեղյակ եք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից որդեգրված խաղաղության խաչմերուկ նախագծին։ Այդ նախագիծը նախատեսում է ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածաշրջանային կոմունիկացիաների, այսինքն երկաթուղի, ավտոճանապարհ, հնարավոր մալուխներ, հնարավոր գազամուղեր, էլեկտրագծեր, այլ հաղորդակցության ուղիներ բացել, այլև ենթադրվում է նաև, որ նման զարգացում պիտի տեղի ունենա նաև Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Իհարկե, խաղաղության խաչմերուկը մեզ համար կարևոր է նաև այն պատճառով, որովհետեւ մենք այս նախագծի դեպքում հնարավորություն ենք ստանում, իրացման դեպքում հնարավորություն ենք ստանում նաև երկաթուղային կապ ունենալ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ում հետ հարաբերությունները հասկանալիորեն եւ ակնհայտորեն շատ կարեւոր են մեզ համար։ Մենք հնարավորություն ենք ունենում երկաթուղային կապ ունենալ նաև Թուրքիայի հետ, Եվրոպայի հետ, Ռուսաստանի հետ, իհարկե նաև Ադրբեջանը հնարավորություն է ունենում Հայաստանի տարածքով երկաթուղային կապ ունենալ Թուրքիայի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, եւ իհարկե այստեղ կարևոր է նաև Նախիջևանի եւ Ադրբեջանի հիմնական մասի միջև ավտոմոբիլային եւ երկաթուղային կապի հաստատումը Հայաստանի Հանրապետության տարածքով։ Եվ մենք պատրաստ ենք
ինչպես երևում է նախագծից, նման հաղորդակցություն տրամադրել, բայց նաև պետք է արձանագրենք, որ այսօր Նախիջևանը զրկված չէ տրանսպորտային կապից, որովհետև եւ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով, եւ Թուրքիայի տարածքով Նախիջևանի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի հնարավորություն ունի արտաքին աշխարհի հետ կապ հաստատել, եւ ըստ էության մենք պատրաստ ենք ցանկացած պահի ձեռնմուխ լինել այս նախագծի իրագործմանը, ներառյալ Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև տրանսպորտային կապի ապահովմանը, ավելին ասեմ, շուրջ 2 տարի Հայաստանի Հանրապետության կառավարության օրակարգում կամ օրակարգի մերձակայքում շրջանառվում է կառավարության որոշման նախագիծ, որով մենք պատրաստակամ ենք իրականացնելու այս գործընթացը։ Ինչն է խանգարում այս գործընթացին, խանգարում է այն, որ կարծես թե մեր ոչ բոլոր գործընկերներն են հակված օգտվել մեր կողմից առաջարկվող հնարավորությամբ, մասնավորապես թերևս դուք լսել եք նաև դրա մասին, շատ է քննարկվում հարցը, որ ինչքանով է խաղաղության խաչմերուկ նախագիծը համապատասխանում կամ տեղավորվում այդ թվում նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակոմ հայտարարության տրամաբանության մեջ։ Վերջին շրջանում այս առումով քննարկումները ակտիվացել են, եւ այդ քննարկումներում փորձ է արվում ներկայացնել, թե 2020 թվի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ենթադրում է, որ այս կոմունիկացիաների անվտանգությունը Հայաստանի Հանրապետության տարածքում պետք է ապահովեն երրորդ ուժեր կամ երրորդ երկիր։ Ես պիտի միանգամից ասեմ, որ նման ընկալումը որևէ կապ չունի իրականության հետ, եւ դա ավելի հիմնավոր դարձնելու համար հիմա ես ձեզ կմեջբերեմ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 9-րդ կետից։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղղություններով անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Ինչպես տեսնում եք, նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը անվտանգության գործառույթը եւ անվտանգության երաշխավորի դերը տարածաշրջանային կոմունիկացիաների բացման Հայաստանի Հանրապետության տարածքով վերապահել է Հայաստանի Հանրապետությանը։ Սա բաց հրապարակային տեքստ է, հասկանալի, եւ այլ կերպ չէր կարող լինել, որովհետեւ անտրամաբանական է, որ ինքնիշխան երկրի տարածքում որևէ այլ երկիր պիտի ապահովի անվտանգությունը։ Ընդհանրապես ես ձեզ ուզում եմ ասել, որ նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը հղում անելով որոշ միջազգային գործընկերներ փորձում են ներկայացնել այն, ինչ չկա նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ։ Օրինակ, ինչ չկա նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ։ Չկա, որ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի վրա պետք է լինի այլ երկրի վերահսկողություն։ Նման դրույթ նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակոմ հայտարարության մեջ ընդհանրապես չկա։ Այսինքն, կրկնում եմ, դա հրապարակային փաստաթուղթ է, ես հրավիրում եմ բոլորին փնտրել, գտնել եւ գտնելու դեպքում դեմ չենք, եթե նաեւ մեզ տեղեկացնեն, բայց պիտի արձանագրեմ, որ նման դրույթ գոյություն չունի, ասում եմ որպես մի մարդ, ով ստորագրել այդ թուղթը։ Չկա որևէ դրույթ, որը կնշանակի, որ Հայաստանի Հանրապետության իրավազարությունը իր ինքնիշխան տարածքում որևէ կերպ պետք է սահմանափակվի մաքսային, սահմանային, ֆիտոսանիտարական եւ այլ հսկողությունների առումով։ Նման դրույթ պարզապես գոյություն չունի եւ չէր կարող ունենալ։ Հակառակը, հա, բայց շատ կարեւոր է արձանագրել, որ այն, ինչ որ ես հիմա մեզ վերեցի որպես նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ գոյություն չունեցող դրույթ,
շատերը փորձ են անում ներկայացնել որպես նոյեմբերի 9-ի երրակոմ հայտարարության դրույթ։ Սա նոր դիվանագիտական տեխնիկա է, որը անկեղծ ասած ինձ համար հասկանալի չէ։ Ներկայացում անել փաստաթղթին եւ ներկայացնել դրույթ, որը փաստաթղթում պարզապես գոյություն չունի, եւ պիտի ասեմ, որ նման գործելակերպը մեզ համար անհասկանալի է եւ ուղիղ պիտի ասեմ անընդունելի։ Փոխարենը, եթե ուզում ենք տեսնել, թե ինչ կա 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակող հայտարարության մեջ, օրինակ նույն 9-րդ կետում փորձը արվում ներկայացնել, թե 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակող հայտարարությունը Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև կապը ապահովելու մասին է։ Միջդեռ կետը սկսվում է հետեւյալ կերպ, մեջբերում են, ապա շրջափակում են տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապեր։ Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի կապը 9-րդ կետի ենթաբովանդակային դրույթ է, իսկ 9-րդ կետի հիմնական բովանդակությունը տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապա շրջափակելու մասին է։ 7-րդ կետը հերակոմ հայտարարության ասում են, ներքին տեղահանված անձին եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարած եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո։ Ինչպես տեսնում եք, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահը, Ադրբեջանի նախագահը, ես այդ փաստաթուղթը ստորագրեցինք, դրանից հետո ոչ միայն այդ պահին Լեռնային Ղարաբաղը եւ Արարատի տարածքները լքած հայ փախստականները չեն վերադարձել Լեռնային Ղարաբաղ եւ Արարատի տարածքներ, այլեւ ուղիղ 1 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ հայաթափվել է էթնիկ զտումների բերումներով։ 8-րդ կետը 2020 թվականի երրակոմ հայտարարության ասում է, իրականացվում են ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց, ինչպես նաեւ զոհվածների մարմինների փոխանակում։ Մինչեւ օրս Ադրբեջանում կան հայ ռազմագերիներ, պատանդներ եւ այլ պահվող անձի, եւ մինչեւ օրս նրանք չեն վերադարձվել։ Եվ սա նույնպես դրույթ է, որ կա նոյեմբերի 9-ի երրակոմ հայտարարության մեջ, եւ ինչպես տեսնում եք, չի կատարվել։ Ցավոք պիտի ասեմ, որ որևէ գործընկեր, որևէ հիմք չունի Հայաստանի մեղադրելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակոմ հայտարարության որևէ դրույթ չիրականացնելու մեջ, իսկ ինչպես տեսնում եք, Հայաստանի Հանրապետությունը եւ ընդհանրապես ցանկացած անկախ եւ օբյեկտիվ դիտորդ ունի հիմքեր ասելու, որ երրակոմ հայտարարության մեր մյուս գործընկերները չեն իրականացրել առնվազն ամբողջությամբ իրենց պարտավորությունները։ Եվ հետևաբար, հարգելի ներկաներ, սա է այն տրամաբանությունը, խաղաղության խաչմերուկ, սահմանազատման գործընթաց, խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստը, որը մենք առաջարկում ենք մեր տարածաշրջանում տևական եւ կայուն խաղաղություն ապահովելու համար։